Եվեթեկան մարդիկ այդ թվում քաղաքական գործիչներ, այդ թվում պատգամավորներ, որոնք մտածում են, թե այս հարցում կոմպրոմիսներ են լինելու եւ որոնք մտածում են, որ այս օրենքի հետ կապված, ասենք օրինակ, կարող են միջնորդավորված ձևով պատգամավորի սպառնալ, օրինակ հարցի հարակից զեկուցողներին, ուղիղ ասում են կպարկեցնենք ասֆալտին։ Հանկարծ մտքներով չանցնի, կպարկեցնենք ասֆալտին եւ կտանք պատերով բառից բուն իմաստով։ Որևէ մեկը չփորձի նախքին կլնի, ներկա կլնի, որ ասենք հարաբերության երկրորդ քաղաքի կեսը թալանելա, հիմա մտածի թե կարա թփրտա, կտանք պատերով կպարկեցնենք ասֆալտին։ Թողականչներին օղ անեն, եթե օղ չեն անի, տեսարանները դուք կտեսնեք իրականության մեջ։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, արդյոք դա բավարար է, անկեղծ ասած չեմ կարող երաշխավորել, որ բավարար է, բայց մենք պետք է գնանք այդ ճանապարհով, կտեսնենք դա բավարար չի, ավելի խիստ միջոցներ կձեռնարկենք, բայց որ մենք պետք է այս ճանապարհով գնանք, ինձ համար միանշանակ է։ Եվ ես կարծում եմ, որ մենք, սա նաև ինչ-որ առումով պարտավորություն է հանրության առաջ ստանձնած, և այդ պարտավորությունը մենք պետք է կատարենք, և այդ դրանում ես ձեզ ասեմ համոզված եմ նաև որպես քրեակատարական հիմնարկների և ընդհանրապես այդ ենթամշակույթի հետ անձամբ և ուղիղ առնչություն ունեցած մարդ։ Հարգելի գործընկերներ, ես ստիպված եմ արձագանքել Տիկին Մանուկյանի ելույթի մի հատվածի, որը շատ ցավալի է ինձ համար։ Տիկին Մանուկյան, Հակոբ Ասլանյանը, որը հիմա դահլիճում չէ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, որը նախկինում նաև իմ քայլ խմբակցության պատգամավոր էր, մասնակցել է 44-օրյա պատերազմին և վիրավորվել է։ Վաղաշակ Հակոբյանի զարմիկը զոհվել է պատերազմում, Մատեոս Ասատրյանի եղբորորդին է զոհվել, և ես ասում եմ այն մասը, որոնց մասին ես գիտեմ, դուք ուղղակի փորձում եք հասկանալ, ինչ էին իրենք զգում ձեր ելույթի ժամանակ։ Ես խնդրում եմ ձեզ ոչ հրապարակային հետո մոտենալ իմ նշած անձանց և ուղղակի ներողություն խնդրել։ Եվ ընդհանրապես ես կարծում եմ, որ ամենավատ բանը, որ հիմա մենք կարող ենք անել, զոհերով մրցելն է, դա ուղղակի հայտարարություն կլինի։ Այն մասշտաբի պատերազմը, որը տեղի է ունեցել, չի անցել ոչ ոքի կողքով, այսինքն ոչ ոք անմասն չի մնացել, բոլորն ունեն բարեկամներ, հարազատներ, և եթե կա մի բան, որ մենք չենք կարող բաժանել, դա այն մարդիկ են, որոնք անձնազոհաբար կռվել են հանուն հայրենիքի ու այն փառավորվածներն են, որոնք ընկել են հանուն հայրենիքի։ Եվ Հավերժ Փառք պարոն Տեղամ Նազարյանի որդուն, Հավերժ Փառք պարոն Վաղաշակ Հակոբյանի զարմիկին, Հավերժ Փառք պարոն Մատեոս Ասատյանի եղբորորդուն, Հավերժ Փառք բոլոր մյուս ներկաների բարեկամներին և ընկերներին, որոնք ընկել են, և խոնարհումս պարոն Ասլանյանին, որը կռվել է հանուն հայրենիքի, խոնարհումս պարոն Սերյան Օհանյանին, որը առաջին պատերազմում վիրավորվել է նաև կորցրել է ոտքը։ Եկեք չանենք այսպիսի բաներ, խնդրում եմ։ Ես կարծում եմ սա մի բան է, որի շուրջ կարող ենք համաձայնվել։ Շնորհակալություն։ Ուրեմն ժողովուրդ ջան, մի հատ իմ համար շատ կարևոր թեմայից եմ ուզում խոսամ, ու ուզում եմ մեկ միշտ փակեմ այս թեման, ու ուզում եմ ընդհանրապես առհասարակ Facebook-ի այդ սոցիալական կայքը առհասարակ ջնջեմ, ու երբեք էլ ոչ մի տեղ, ոչ մի հարցով չզբաղվեմ ու չխառնվեմ։ Ես մի քիչ առաջ ձեզ գրառումով ասեցի, որ այնքան իմ վիրավորումը, այնքան իմ այդ ամեն ինչը, այնքան մեծ ա ու շատ ա, ու հիմա ասեմ ինչի համար ա տենց։ Ուրեմն բոլորիդ հայտնի Քոչարյանի պաստառը, որ արդեն գիտեք բոլորդ այդ թեմայի շուրջ, բոլորդ տեղյակ եք, ամիսներ առաջ, երբ որ Քոչարյանի պլակատը ես հեռացրեցի, ես
Այնքան իմ մեջ, գիտեք, այնքան մեծ հույս կար, որ չգիտեմ, ամբողջ աշխարհը իմ կողքը կանգնած կլինի, որ ես մենակ ինձ չեմ զգա, որ անկախ ամեն ինչից դա ճիշտ քայլա թե սխալ քայլա, միևնույնն է, ես մենակ ինձ չեմ զգա. Բայց ամիսները անցել ու այս ամիսների ընթացքում, երբ որ ես բազմաթիվ մարդկանց խնդրելով, աղաչելով բոլոր այս թե կլինի մեր այստեղի ներկայացուցիչ ԿՊ-ի անդամները, թե կլինի որտեղին, բազում մարդկանց խնդրեցի, որ իմ գործը դատարան չհասնի, մենակ զուտ նրա համար, որ վաղը մյուսօր ես ինչ-որ մի գործի ուզենամ տեղավորվեմ, դա խնդիր չառաջանա, կամ ինչ-որ մի բան լինի, խնդիր մի խոսքով չառաջանա. Երբ որ ես այդ հարցը դիմեցի, մարդիկ ինձ, որոշ մարդիկ ասեցին, որ կոգնենք, որոշ մարդիկ փաստաբան կտրամադրենք, այս կանենք, այն կանենք, փաստաբան տրամադրեցին, բայց այդ փաստաբանը երեկին վերջի դատի օրն էր, ժողովուրդ ջան, վերջի օրների, ու փաստաբան, որ պիտի ինձանից առաջ ներկա լիներ ու ամեն ինչին տեղյակ լիներ, ոչ մեկը տենց էլ ներկա չգտնվեց, ոչ մեկը տենց էլ ոչ մի հարցով չզբաղվեց. Տուգանքի չափը սահմանեցին, ու այսօր այդ տուգանքի չափը մնաց իմ վրա, որ ես պիտի այդ տուգանքը մուտեմ, ու ընդ որում, որ ես միայնակ մայր եմ, ես ունեմ 5 տարեկան երեխա ու չեմ աշխատում, ու ես այդ գումարը, թե, բայց եթե փաստաբան էին տրամադրել կամ չգիտեմ ինչ-որ մի բան էին արել, պիտի ինենց անեին, չէ, գոնե որ ինչ-որ մի բանով ինձ դրանից օգտակար լիներ, ոչ թե ես այսօր ահա որ վիրավորված, ահա որ նեղացած, որ մարդկանց դիմում եմ ինչ-որ, երբ որ պետքա մարդիկ ինձ դիմում էին, երբ որ պետք չի, ընդհանրապես ջնջում էին, ու չգիտեմ էլի, դա ստացվում անեց, որ այսքան ժամանակ, ես ասում եմ, իմ պայքարը, ժողովուրդ ջան, ես ասել եմ սկզբից, քանի որ ձեր հետ միշտ կիսվելով եմ, ես իմ պայքարը առաջ տարել, հիմա էլ նույնն եմ ուզում անեմ, ուրեմն իմ պայքարը սկզբի օրվանից մինչև առ այսօր մենակ մի նպատակ ա ունեցել, ու մենակ մի նպատակ ունի մինչև Հուր Հավիտյան ինչքան էլ անցնի. Դա այն է, որ նախքին կլանը չվերադառնա, դա այն է, որ նախքինները ջնջեն առհասարակ ամեն ինչ, ու իմ պայքարը եղելա ու կա այն իմ վարչապետի կողքը լինել, ես իրան ընտրել եմ, ես իրան հավատում եմ, ու ես իրանից չի որ վիրավորված եմ, ես իրա դեմ ոչ մի բան չունեմ, ու գիտեմ, որ իրան շատ բաներ այսօր չի հասնում, բայց երբ որ մարդուն այսենց հուսախապ են անում, այ այդ ամենացավալին, երբ որ ես ծանր իրավիճակում եմ, ու ոչ մեկ այս ընթացքում, այս ամիսների ընթացքում ոչ մեկ մի հատ չհետաքրքրվեց, չասեց Ձյան ջան, դատի օրը երբ ա, ի՞նչ անենք, ո՞նց անենք, որ մենակ չգնաս, հետդ մարդ լինի, կողքդ մարդ լինի, վերջը վերջով հա պլակատ ես հեռացրել, բայց այդ պլակատն էլ ա ունեցել իրա հեռացնելու պատճառը, այդ պլակատը հենց նենց չի հեռացվել, այդ պլակատը հեռացվել ա, որովհետև այդտեղ զինվորի պաստառ պետքա լիներ, ոչ մեկ մի հատ ոչ մի հարցում